հաստատ ձեզ Լիլիթի նման, որ գան, տան, այսինքն գիշերային զգեստով, երեկո անգամ մտնեն տունը, կնոջը, որը գտնվում է ֆիզիոլոգիական հատուկ վիճակի մեջ, այդ կնոջը առանց այդ իր նորմալ հագուստի, առանց կրծկալի, տնային, այսինքն պիժամայով, մենք չենք տան պիժամայով եւ հողաթափերով ձեզ չենք տանի մեկուսարան կամ դատարան, ինչ որ դուք եք արել Լիլիթ Աղեկյանի նկատմամբ։ Այսինքն այդ տեսարանը հրապարակել եմ ես։ Դուք փաստացի կարգադրել եք, խրախուսում եք մինչև հիմա, որ Լիլիթ Աղեկյանի տուն ներխուժեն, ձերբակալման որոշում չցույց տան, չասեն ինչին է պատճառը, որ նրան ձերբակալում են, գիշերային զգեստով, այսինքն պիժամայով, հողաթափերով, առանց կրծկալ կնոջը եւ հատուկ ֆիզիոլոգիական վիճակում գտնվող կնոջը, առանց հիգիենայի։